Առաջին եթերում դուք դիտում եք հարցազրույցի հերթական թողարկումը։ Ինչպես արդեն գիտեք, ազգային ժողովում առաջին ընթերցմամբ ընդունվել է բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Եթե մեկ տողով, այս նախագծով նախատեսում է Հայաստանում ներդնել շարունակական մասնագիտական զարգացման կրեդիտային համակարգ։ Ինչ բան է դա և ինչ այն ենթադրում։ Առողջապահության նախարար Արմեն Մուրադյան, բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Այսինքն համակարգ, որով ստուգվելու է բժիշկների մասնագիտական պատրաստության աստիճանը, թե ավելի լայն շրջանակի հետ գործունենք։ Նոր օրենքի նախագծով մենք փորձելու ենք բարելավել այնպիսի բաղադրիչը, ինչպիսին որակն է, որը որ կարևորագույն կողմերից մեկն է բժշկական օգնության սպասարկման, և չափագրելով այդ որակի հիմնական դրույթները, մասնավորապես կադրային ներուժի աշխատանքները, կրեդիտային համակարգ ներդնելով, շարունակական բժշկական զարգացման համակարգ ներդնելով, և այնպիսի եզրույթներ, ինչպիսին են չափորոշիչներ և նաև ուղեցույցներ, համապատասխանացնելով նրանց միջազգային պրակտիկային և ներգրավելով Հայաստանի առողջապահական ամբողջ համակարգը միջազգային ընդունված կանոնակարգի մեջ։ Բժիշկներ, բուժքույրեր, բոլոր պերսոնալին է վերաբերում։ Այո, նոր… Եվ ինչ պարբերականությամբ, սա էլ էական։ Նոր նախագծով առաջարկվում է տարանջատել կրտսեր, միջին և ավակ բուժ պերսոնալը, բուժանձնակազմը, և տարանջատելով նաև համապատասխանաբար կրեդիտները նշանակել, 220 կրեդիտ ավակ բուժանձնակազմի համար, բժիշկների համար, և 160 կրեդիտ 5 տարվա ընթացքում հավաքագրի միջին բժշկական անձնակազմը, կրտսերի համար դա անհրաժեշտ չի։ Ինչու են գնում այս քայլին։ Այն ճանապարհը, որով մենք այս տարիներին աշխատում էինք, վերապատրաստման ճանապարհը, փաստացի վերջին մարտահրավերներին բժշկագիտության կարծես թե չի համապատասխանում, հաշվի առնելով սննդաց զարգացումները բժշկագիտության, և 5 տարվա մեջ բավականին նորություններ են գալի, որոնք այդ վերապատրաստման ընթացքում կարծես թե չի հասցնում բժիշկի իր աշխատանքի մեջ յուրացնել և կիրառել, և արդիականացման խնդիր է ծագում։ Ուստի ամենօրվա աշխատանքը, ամեն տարվա մեջ հավաքած համապատասխան կրեդիտների թվականակը, որը ի դեպ կարող է լինել 3 հիմնական ուղղությամբ, սա կարող է լինել տեսական բնույթի, այսինքն բժշկական կոնֆերանսներ, սիմպոզիումներ, կոնգրեսներ, մյուսը սա հմտություններ, և երրորդը սա արցանցային ուսումնավարժություններ, որը որ կարող է այդ 3 ուղություններով, ի դեպ մեկը մյուսին չի փոխարինում, նրանք համալրում են մեկը մյուսին, 220 կրեդիտ հաշվարված է, որ տարեկան համապատասխան քանակության դեպքում չկտրվելով իր հիմնական աշխատանքից բժիշկը կարող է հավաքել, և հավաստագրման կենտրոնում, որը նոր օրենքով եւս համապատասխանաբար ենթադրում է ստեղծել, ստանալ հավաստագրումը իր երկրում աշխատելու համար և արդիականացրած աշխատանքի արդյունքում որակյալ ցուցանիշներ։ Ովքեր չեն ստանա հավաստագրում։ Իհարկե նրանք, ովքեր չեն հավաքի այդ 220 կրեդիտները, կամ 3 տարի անընդ մեջ չեն աշխատելու։ Ինչ է սպասում նրանց, ինչ են անելու, ինչ է կանելու նրանց հետ։ Նրանք կարող են ստանան ոչ լիարժեք բժշկական աշխատանքի հնարավորություն, սա ռեզիդենտի կարգավիճակ է, կլինիկական օրդինատորի կարգավիճակ է, որով նա կարող է լրացնել ունպես միանգամից ստանալ հավաստագրումը և շարունակել բժշկական պրակտիկան։ Ինչքանով է նախագիծը առնչվում հրավիրյալ մասնագետներին։ Հրավիրյալ մասնագետներին առնչվում է հավաստագրման կենտրոնի ստեղծման մասով, հաշվի առնելով, որ հրավիրյալ մասնագետները Հայաստան ժամանելուն պես պետք է անպայման հավաստագրվեն երկրում, որը չի արվում այսօր։ Այսօր դա արվում է զուտ առողջապահության նախարարության կողմից, և ոչ միշտ բժշկական հաստատությունները կարծես թե այդ ճանապարհով անցնում են, և պարբերաբար մենք իմանում ենք նրա մասին, որ այս կաման երկրից եկած մասնագետը ծավալել է բժշկական գործունեություն, այս ավանդույթը ձևավորվել է երկրաշարժից հետո, երբ մենք իրականում կարիք ունենք և շատ մեծ ազդեցություն թողեց մեզ վրա և շատ արագ զարգացավ առանձին մասնագիտություններով իշնորիվ մեր սփյուռքահայ անվանի բժիշկների առանձին ուղություններ զարգացան, մասնավորապես սրտային վիրաբուժությունն ու ուրոլոգիան, օրտոպեդիան, տրավմատոլոգիան, անեսթեզիոլոգիան, այս ուղությունները մեծ զարգացում ապրեցին և մենք բավականին մեծ այսօր հաջողություններ կարող են գրանցել այս ոլորտներում, բայց հավաստագրման կենտրոնի պարագային նա պետք է անպայման հավաստագրման գործընթաց անցնի, շատ պարզ գործընթաց է սա, պետք է ներկայացնի ուղղակի փաստաթղթեր, որ նա այդ պահին իրավունք ունի իր երկրում բժշկական գործունեություն ծավալելու և ստանա 6 ամսվա կարճաժամկետ գործունեության իրավունք, կամ եթե երկարատև, սա արդեն նույնականացման գործընթացը պետք է անցնի կրթության նախարարության միջնորդությամբ։ Այս փոփոխությունը ենթադրում եմ, որ մենք այնուհետև պետք է հրաժարվենք մասնագիտական վերապատրաստման ինստիտուտից բժիշկների։
Վերապատրաստումները մշտական process է, որը որ եւս իր կրեդիտները կարող են տալ համապատասխան ուղություններով, այսպես կոչված fellowship ծրագրեր են, որոնք որ թույլ կտան այս կամ այն ուղության մեջ ավելի խորացած մասնագիտացում անցնել, բայց վերապատրաստումը չի կարող փոխարինել կրեդիտային համակարգը եւ 5 տարվա մեջ որևիցե մի գործընթացի չմասնակցելով զուտ 5 տարի ավարտին գնալ վերապատրաստվել եւ մի քանի շաբաթվա ծրագրով անցնել վերջին 5 տարվա բոլոր նորությունները եւ ներկայացնել, այդպես հնարավորություն չի ինձեռվելու։ Եթե ամփոփենք այս նախաձեռնությունը եւ գնահատենք այն, խոշոր աշխում մենք որակյալ մասնագետներ ենք փնտրում այս նախաձեռնությամբ։ Այս նախաձեռնությամբ մենք հաստատում ենք, որ պետությունը որակի բաղադրիչը հաստատելով բժշկական ծառայությունների բժշկական օգնության մասով երաշխավորում է, որ այն բժիշկները, որոնք գործունեություն կծավալեն Հայաստանի Հանրապետությունում, լինելու են արդիական եւ որակյալ։ Եվ ամենակարևորը անվտանգ կողմն են ապահովելու։ Եվ կուզեի նաեւ նշել այն եզրույթը, որը որ այդ օրենքում կարծես թե առանձին տողով է գնում, սա չափորոշիչ խոսքն է, որը որ մեր խորին համոզման բեկումնային նշանակություն կարող է ունենալ առողջապահության մեջ, բժշկության մեջ մասնավորապես, հաշվի առնելով, որ այդ պրոտոկոլները, չափորոշիչները ամբողջ աշխարհում կիրառվում են շուրջ 20 տարի, մեզ մոտ նրանք կիրառվում են առանձին մասնագիտություններում արդեն լայնածավալ, բայց ոչ օրենքի ուժով։ Օրենքի ուժով նրանք կիրառելը նշանակում է հաշվառելի անել որակը եւ հանել նա հուզական դաշտից եւ ավելի ինստիտուցիոնալ հաշվառման ենթարկվող դաշտում պահել։ Կարծում ենք, որ նաեւ թույլ կտա իրավական գնահատականների խնդիրների դեպքում ավելի հստակ պատկերացում կազմել, որակյալ է եղել թե խնդրահարույց է եղել այդ բժշկական օգնությունը եւ խուսափել ամենօրվա բժիշկների հասցեին հնչած մեղադրանքների եւ նաեւ վստահություն ներշնչել հիվանդներին, որ այն օգնությունը, որը նա կարող է ստանալ արդ երկրում այդ չափորոշիչով, նա կարող է ստանալ իր երկրում իր հայրենիքում։ Չափորոշիչը մեզանում երբեմն շփոթում են մահակի հետ, սա այդ դեպքը չէ, չէ՞։ Բացարձակ չափորոշիչը կարելի է ավելի շատ ասոցիացնել երաժշտական նոտաների հետ, քան մահակների հետ, հաշվի առնելով, որ նոտաները նույնն են բոլորի համար, բայց ինչ ոգևորությամբ, ինչ առանձնահատկությամբ, ինչ գտասրտությամբ, ինչ բարիությամբ դու կարող ես այդ աշխատանքը իրականացնել, սա արդեն բժշկի ամենաբարձր որակավորման գնահատականներ։ Հիմա մենք այս խնդրի լուծման հաղթահարում ենք մարզերի եւ մայրաքաղաքի բժշկության տարբերությունը։ Այս խնդիրը չի կարող բոլոր հարցերի պատասխանները տալ։ Մասնավորապես մարզային կադրային հագեցվածության խնդիրը պայմանավորված չէ կրեդիտային համակարգ ներդնելով կամ չներդնելով։ Հաշվի առնելով, որ այդ խնդիրը այսօր առկա է, մենք հիմնական 3 միջազգային կողմնորոշիչ ուղղությունները մշակում ենք, որոնք որ խորհուրդ են տալի մարզային առողջապահությունը զարգացնելու պարագային։ Մեկը դա ավել քանակությամբ ունենալ բժիշկներ, որը մեր հանրապետության համար այդքան էլ կիրառելի չէ։ Երկրորդը դա նպատակային կլինիկական օրդինատուրան է, այսինքն հատուկ պատրաստել բժիշկների այն մարզերի համար, որոնք որ պետք է հետագայում անցնեն այդտեղ աշխատանքները, եւ երրորդը իհարկե շատ տրամաբանության մեջ դա սոցիալական պայմանները բարելավել բժիշկի մարզերում, որ շարժարիտները մոտիվացված լինեն բժիշկները մարզերում իրենց աշխատանքները իրականացնեն։ Այստեղ ես կավելացնեի նաև նոր ծրագրերից, որը կառավարությունը այս տարի իրականացնում է արտերկրներում առաջատար հիվանդանոցներում վերապատրաստման ծրագիրը, որի համար 36 միլիոն դրամ տրամադրեց կառավարությունը այս տարի, եւ սա համաուժը նախագահի նախընտրական ծրագրի դրույթներին, որ մեր բժիշկները պետք է վերապատրաստվեն լավագույն կլինիկաներում։ Մենք առաջնահերթություն տվել ենք մարզերին եւ մարզերի երիտասարդ բժիշկները, որոնք ունեն ինֆրաստրուկտուրա, իսկ արդեն իսկ 10 մարզերից 9-ն գործում են բժշկական ամենաարդիական կենտրոններ հագեցած նորագույն տեխնոլոգիաներով, եւ երիտասարդ բժիշկը, որը տիրապետում է այդ տեխնոլոգիաներին եւ նաեւ իհարկե լեզվին, այս ծրագրով հնարավորություն կունենա արտերկրներում լավագույն կլինիկաներում արդեն 2 կլինիկաների հետ մենք պայմանով վերադառնա մարս։ Անշուշտ, անշուշտ, դա մեկ ամսվա ծրագրեր են, որ ինքը պետք է գնա վերապատրաստվի, եւ բավականին մեծ գործընթաց է ծավալված իրանց ընտրության, 6 բժիշկներ արդեն ընտրված են, որոնք պետք է գնան։ Նախարարությունն է ընտրում նրանց։ Այո, նախարարությունը այդ աշխատանքներ իրականացնում այն ուղեգրերով, որոնք որ ներկայացնում են համապատասխան մարզպետարանները։ Շատ բարի։ Հիմա մեկ այլ օրենքի նախագծի մասին, որը ի տարբերություն այս նախագծի բավականին խնդրահարույց է համարվում առ այսօր։ Խոսքը վերաբերում է ծորենի ալյուրի հարստացման մասին օրենքին։ Այստեղ ես չգիտեմ ճիշտ է այդ տերմինը օգտագործելը, մասնագիտական մտքերի բախում է նաև լինում։ Դուք ընդունում եք որևէ հիմնավորում այն ճամբարից։ Մենք կարող ենք ընդունել յուրաքանչյուր հիմնավորում եւ շատ ողջամիտ քննարկման կողմնակից ենք, երբ այդ քննարկումները ծավալվում են մասնագիտական դաշտում, մասնավորապես ապացուցական բժշկության սկզբունքների վրա հիմնված, այսինքն այն
հիմնական փաստարկները, որոնք բերվում են, պետք է ունենան հստակ գիտական հիմնավորումները, ոչ թե հուզական կամ բիզնես ծրագրեր հետապնդել։ Խոսքը գնում է առհասարակ հանրային առողջապահական ծրագրերի մասին, ստեղ ծորենի ալուրի հարստացման հարցը զուտ մակերեսային ածանցյալ է իրանից ներկայացնում, հաշվի առնելով, որ մեր մենտալ մոտեցումներում, մեր հոգեբանության մեջ առողջապահությունը ասոցացվում ավելի շատ բժշկության հետ, այն պարագայում, երբ արդեն խաթարված է փաստացի առողջությունը և հիվանդանոց կամ պոլիկլինիկական ծառայություն, մինչդեռ սա կարծես թե 1/3-ն է կազմում առողջապահական ամբողջ համակարգի, մնացած ամբողջ դաշտը դա այն մասն է, որտեղ որ այդ հիվանդությունները կարելի է կանխել, կառավարել նրանց առաջացումը, ստեղծել առողջությունը առհասարակ, պահպանել այդ առողջությունը, վաղ փուլերում հայտնաբերել նրա հետ կապված խնդիրները։ Եվ եթե մենք խոսում ենք կառավարելի գործընթացներից, կարող եմ ասել, որ մեր ինֆեկցիոն հիվանդացությունը կառավարելի պրոցես է և 1%-ից պակաս է ինֆեկցիոն հիվանդություններից մահացությունը երկրում։ Մինչդեռ ոչ ինֆեկցիոն հիվանդություններից, մասնավորապես սիրտանոթային հիվանդություններից, օնկոլոգիական հիվանդություններից, մինչև 90% մեր մահացության պայմանավորված է այս հիմնական ոչ ինֆեկցիոն, այսպես կոչված խմբով։ Եվ կառավարել այս հիվանդությունները կարելի է, եթե մենք իրականացնում ենք հանրային առողջապահական ծրագրեր։ Մասնավորապես այնպիսի ծրագիրը, որ իրականացվեց 2005-6 թվականներին, աղի յոդացման ծրագիրը, 97%-ը մեր բնակչության այսօր այդ աղից օգտվում է, և մենք կարողացանք, լինելով էնդեմիկ օջախ, այսինքն մի օջախ, որտեղ որ շատ տարածված էր վահանաձև գեղձի խնդիրները, այսօր լուրջ նվազեցնել։ Արուն ծորենի ալուրի հետ կապված բավականին լուրջ հաշվարկներ են իրականացվել, այս ծրագիրը 2009 թվականից շրջանառության մեջ է։ Հաշվարկներ նախարարության կողմից։ Այո, անշուշտ։ Նախարարության մասնագետների կողմից։ Եվ նաև միջազգային փորձագետների կողմից։ 2000 թվականից այս ուրեմն հաշվարկները իրականացվում են, ժողովրդագրական և առողջապահական համապատասխան վիճակագրական տվյալներ են ներկայացվում։ Այս ընթացքում դուք հաստատ հանդիպած կլինեք, որ որոշ երկրներ հրաժարվում են այս նախագծից։ Ես կարող եմ ձեզ բերել հակառակ փաստարկը և ասել, որ 60 տարվա ընթացքում շուրջ 15 երկիր մինչև 96 թիվն էին ընդունել, ներառյալ Միացյալ Նահանգները, ներառյալ Միացյալ Թագավորություն Ներողություն, Ամերիկայի Միացյալ Նահանգները և նաև այլ բազմաթիվ երկրներ, նաև սա հաջողությամբ կիրառվում էր խորհրդային տարիներին, և մենք կարծես թե մեր սերունդը այդ ալրի հարստացած ալրով նաև ժամանակին օգտվել է։ Եվ 90-ականներից ի վեր մինչև 2009 թիվը արդեն 55 երկիր էր միացել այդ նախագծին, այսօր 82 երկիր է միացել այս նախագծին, հաշվի առնելով, որ միկրո տարերով սնունդը հարստացնելը ամենածախս արդյունավետության տեսակետից ամենաբարձր ցուցանիշներն է դրսևորում և ամենաանվտանգ ցուցանիշներն է դրսևորում։ Մեր երկրում 25% վերատադրողական տարիքի կանայք գտնվում են սակավարունության շեմին և նաև ունեն սակավարունություն հղիության ընթացքում, 37% երեխաների նախադպրոցային ունեն սակավարունություն, սա լրջագույն և շատ մտահոգիչ ցուցանիշներ են, հաշվի առնելով, որ 5%-ից ավել, երբ որ շեմը հատում է որևիցե մի առողջապահական խնդիր, նա համարվում է հանրային առողջապահական արդեն քննարկման հարց։ Ճիշտ եք ասում, բայց մասնագետների այդ խումբը ասում է նաև, որ ձեր նշած թվից մնացյալը այդ ֆոլատթվի կարիքը չեն զգում, հիմա նրանց հետ ինչպես վարվել։ Նախ ես կուզենայի մենք քննարկենք մասնագետներ առհասարակ ասածը նշանակում է, որ այդ նեղ ոլորտում մասնագիտացած անձանց մասին է խոսքը գնում, թե մենք քննարկումը կարող ենք ծավալել միայն և միայն մասնագիտական դաշտում, առհասարակ առողջապահությունը նեղ մասնագիտացած դաշտ է և ունի լրջագույն վտանգներ, և ոչ մասնագետները փորձում են այստեղ կարծիքներ կամ որոշումներ կայացնել։ Այս պարագայում ես կարծում եմ այդ դաշտը պետք է թողել մասնագետներին։ Ինչ վերաբերվում է ցուցանիշներին, ֆոլաթթվին, երկաթին և այլն, ֆոլաթթվի հետ կապված մենք տարեկան ունենում ենք 700-800 արատներով ծնված երեխաներ, որից 150-ը դա ջրգողությունն է, գլխուղեղի, և նաև այնպիսի արատն է, որ սպինաբիֆիդա կոչված, սա նյարդային խողովակի արատ է, որը հաշմանդամության է բերում երեխաներին։ Այս 6 տարվա ընթացքում մենք տարեկան 80 երեխա է ծնվել սպինաբիֆիդայով, հաշմանդամ երեխաներ, 700-800 առհասարակ արատներով։ Առաջի արատը, որը ես նշեցի, ուղիղ կապված է ֆոլաթթվի պակասի հետ, 4 անգամ գերազանցում է այն թվականակը, որը որ նման երկրներում, ինչպիսին Հայաստանը։ Եվ այդ երեխաների այս 6 տարվա հետ
երեխաների մեր խնդիրն է, որ մենք այս 6 տարի քննարկում ենք եւ չենք կարողանում այս որոշումը իրականացնել։ Այս տարի կառավարությունը հավանություն է տվել եւ օրենքը մտել է ազգային ժողով, որտեղ էս համոզված եմ կլինեն հանրային լսումներ։ Պետք է ասեմ նաեւ, որ այս խնդրի շուրջ մենք ծավալել ենք բազմաթիվ մասնակիցները պիտի խոսեն։ Բազմաթիվ քննարկումներ։ Այդու նաեւ ձեր ընդդիմախոսները, ովքեր փաստարկներ են բերում հակառակ։ Մենք կողմնակից ենք, որ այդ փաստարկները հնչեն։ Եվ համոզված ենք, որ երբ որ քննարկումը ծավալվում է մասնագիտական դաշտում, այդ փաստարկները կարող են իրենց ողջամիտ տեղ ունենալ, բայց մինչ այսօր փաստարկները կրել են հիմնականում կեղծ գիտական բնույթ կամ կրել են հուզական բնույթ։ Եվ մենք կարծում ենք, որ այս ծավալուն քննարկումները կարելի է իրականացնել միայն եւ միայն մասնագիտական դաշտում, եւ մենք հունիս-հուլիս ամիսներին, երբ համահայկական կլինի այստեղ բժշկական կոնգրեսը Հայաստանում անցնելու է, մենք անպայման 2 օր խնդրելու ենք, որ իրականացնենք հանրային առողջապահական ծրագրերի շուրջ, մասնավորապես սննդի, ծխելու, ալկոհոլի եւ ֆիզիկական ակտիվության հետ կապված։ Մասամբ էլ իրավունքի դաշտում է, որովհետեւ հաց սպառողին պետք է տալ ընտրելու իրավունք նաեւ։ 80%-ն է պարտադիր հարստացման ենթարկվելու։ Խոսքը գնում է նրա մասին, որ ավելի մանրամասն ծանոթանալով այս նախագծին կարելի է նկատել, որ խոսքը գնում է ընդամենը 80%-ի մասին եւ 20%-ը այդ այլ ընտրանքն է, որը որ կարող է այն շահառուներին, սպառողներին, որոնք որ չեն ուզում հարստացրած ալուրով օգտագործել հացը կամ ալուրը, նրանք կարող են օգտվել այդ 20%-ից։ Այստեղ պետք է ասեմ, որ 80% շեմը ընտրված չի ուղղակի հանկարծակի հաշվի առնելով, որ Հայաստանում 60 ալարահացներից 12-ը, որ կարող են 30 տոննա եւ ավել, որը որ ֆիքսված է օրենքում, նրանցից 9-ն է այսօր գործում եւ դա շատ լավ գործիք է միասնական ծրագիր իրականացնելու։ Խնդիրը նրանում է, որ 80%-ից նվազ հանրային առողջապահական օրենքներ կան, որ 80%-ից նվազ նրա արդյունավետությունը չի կարող ապահովել այն, ինչ որ մենք այսօր հետապնդում ենք։ Սրտի անհետաձգելի վիրահատությունների ծրագրերը մինչև երբ է գործելու, արագացնենք սրան։ Սրտի անհետաձգելի ծրագրերը մեկնարկել է հունվարի 1-ից եւ նախատեսել ենք որպես նոր ծրագիր այս տարի, եւ համոզված եմ, որ նա արդյունավետությունը գնահատելով տարվա վերջ մենք կշարունակենք այս ծրագիրը, հաշվի առնելով, որ շուրջ արդեն 600 մարդ այդ ծրագրից օգտվել է եւ լայն ճանաչում է ստացել բնակչության մեջ այս ծրագիրը։ Նաեւ մենք որոշակի փոփոխություններ արեցինք չափորոշիչների մեջ եւ ինպաստ սպառողներին, այսինքն եթե մինչեւ 6 ամսվա ընթացքում նա պետք է հետազոտության եւ հսկողության տակ լիներ այն կենտրոնները, որտեղ դիմել է եւ ստացել է բուժօգնությունը, մենք երկարաձգեցինք մինչեւ 1 տարի եւ անհրաժեշտության դեպքում կրկնակի գործողությունը եւս կտանգ նպատակահարմար բոլոր կենտրոնների հետ այդ պայմանագրերը նորացնել, եւ բոլոր կենտրոնները, որոնք հագեցած են այսօր այդ սարքավորումներով, 10 կենտրոնները Հայաստանի Հանրապետությունում իրականացնում են այս ծրագիրը, այսպիսով հասանելիությունը եւ մատչելիությունը ապահոված է, իսկ որակի մասով այդ ծառայությունը ի սկզբանե ուներ արդեն բավականին լուրջ հեղինակություն եւ ժողովրդի մեջ եւ նաեւ բժշկական ասերկության։ Այդ մշակութաների ընտրությունը ինչ սկզբունքով է կատարվում։ Հասանելիության սկզբունքով։ Այո, այսինքն այն սկզբունքով, որ որտեղ որ կա այդ հնարավորությունը, մենք 4 բուժհաստատությանը տվեցինք որպես փորձարարական մինչև մարտի վերջ, եւ գնահատեցինք հնարավոր ռիսկերը, փոփոխությունները իրականացրեցինք, եւ նաեւ միացան ծրագրին, այդ հուշագրին միացան նաեւ մնացած բոլոր կենտրոնները, որոնք հագեցած են, մասնավորապես 8 կենտրոն Երևան քաղաքում, 1 կենտրոն Գորիսում եւ 1 կենտրոն Գյումրի քաղաքում։ Եվ հասանելիությունը այսպիսով մենք կարողացանք մաքսիմալի հասցնել, որտեղ կա այդ հնարավորությունը, այնտեղ կա այդ ծրագիրը։ Հաշվի առնելով կարևորությունը, ես չեմ ուզում չնայած առաջ ընկնել, բայց էլի պիտի հարցնեմ, շարունակականության ինչ տենդենս կարող է լինել այստեղ։ Մարդիկ դրա կարիքը պետք է զգան մյուս տարի էլ, ենթադրում։ Ուսախապ չեն կանի, ես կարծում եմ, որ մենք անպայման կշարունակենք։ Շատ բարի, մի բան էլ մենք ունենք ընդամենը 1 րոպե։ Ինչպես է ընթանում սոցփաթեթի շահառուների, այսպես ասած, պարտադիր բուժ զննման անցման ծրագիր, այստեղ պարտադիր բառը շատերին դուր չի գալիս, նախապես ասեմ։ Կարծում եմ, որ պարտադիր բառը առհասարակ քչերին է դուր գալիս, բայց առողջական խնդիրները վերլուծելիս մենք տեսնում ենք, որ առաջնային բուժողակում դիմելությունը շատ ցածր է, անկամ եթե կա որակ եւ եթե կա հասանելիություն։ Մատչելիություն ապահովելու պարագային մենք այսպիսի ծրագիր մշակեցինք, որ 100,000, 90,000 շահառուները սոցփաթեթի, որոնք ունեն այդ հնարավորությունը, փաստացի օգտվելու այդ բոլոր 4 հիմնական բաղադրիչներից, ուրեմն սոցփաթեթի շարունը 90,000 թվականակով, նրանք փաստացի կարող են այդ ծառայությունից օգտվել 16 թվականին, եթե 15 թվականին նա փաստացի
անցել է բուժզնման իր պարտադիր այդ այսպես կոչված ստուգայցի չեկապի ծրագրով։ Սա նշանակում է, որ նա 365 օրվա ընթացքում մեկ օր պետք է դրամադրի իր առողջությանը, պետությունը այդ ծրագիրը ֆինանսավորում է եւ պետք է դիմի իր առաջնային բուժողակը այնտեղ անցնելով։ Համոզված եմ, որ սա կբերի մեզ մոտ հիվանդացության ցուցանիշների բարձրացմանը, հոսպիտալացման ցուցանիշների փոփոխությանը, բայց մենք այդ նույն հիվանդությունները, որոնք պետք է տեսնեինք բարձի թողի փուլերում եւ առաջացնեինք թե դժգոհությունը հիվանդների, թե ծառաբեռնեինք առողջապահական համակարգը ֆինանսապես եւ նաեւ առողջական ցուցանիշները վատարացման գրանցումով, մենք այսօր կարող ենք վաղ փուլերում հայտնաբերել եւ անհամատ ավելի մեծ բժշկական օգնության եւ արդյունավետություն ապահովել։ Անկախ նրանից, չի առուն դրա կարիքը ունի թե չունի, ցուցանիշները ապացուցում են, որ բոլորս ունենք նրա կարիքը եւ դա պետք է ձևավորի այսպես կոչված առողջական կուլտուրա, երբ մարդը տարեկան 1 օր տրամադրում է իր առողջությանը եւ եթե պետությունը այս ծրագրերին սատար է կանգնում, այս հնարավորությունը կարելի է գնահատել որպես խիստ դրական։ Մնացածը հաջորդիվ, շնորհակալություն։ Այսքան արցազրույցներ եթերում առողջապահության նախարար Արմեն Մուրադյան, հաջողություն։